Եվս մեկ քայլ դեպի թվային վճարումների աշխարհ։ Ֆինտեխ ոլորտի առաջատարի դրամը մեկնարկում է ռազմավարական համագործակցություն Beijing Pay-ի, նույնիքը WeChat Pay-ի հետ, ընդլայնելով միջազգային գործընկերությունների շրջանակը։ Շուտով WeChat Pay-ի օգտատերերը Հայաստանում կկարողանան վճարումներ կատարել Idram QR-ի միջոցով, պարզապես կանավորելով կոդը իրենց WeChat Pay-ի հավելվածով։ Հայաստանում վաճառագետերը, տնտեսվարողները արդեն սովոր են Idram QR վճարումները ունեն, իրենց համար շատ ավելի բարձ է, շատ ավելի ցերնդու է, որ զբոսաշրջիկը հասնի Հայաստան, մտնի իրենց վաճառագետ, տուրիստական վայրեր եւ QR կոդով կարողանան վճարել, ոնց որ Հայաստանի քաղաքացին հեշտությամբ կարողանում է վճարել։ Մենք ուրախ ենք հաստատել ռազմավարական գործընկերություն Idram-ի հետ, ինչը մեր առաջին առանցքային համագործակցությունն է Կովկասյան տարածաշրջանում։ Մենք ակնկալում ենք սերտ համագործակցություն համատեղ խթանելու Հայաստանի թվային վճարումների էկոհամակարգի ընդլայնումը եւ նպաստելու Հայաստանի եւ Չինաստանի միջև տնտեսական, առևտրային եւ մշակութային կապերի խորացմանը։ Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեի նախագահ Լուսինե Գևորգյանի խոսքով զբոսաշրջիկների այցելություններին նպաստող կարևոր գործոններից մեկը վճարային համակարգն է եւ այս համագործակցությամբ ստեղծվում է առավել նպաստավոր պայմաններ։ Այս թվային գործիքը կարծում եմ ուղիղ ազդեցություն կունենա դեպի մեր երկիր, Չինաստանից զբոսաշրջիկներ այցելելու վրա, նշեմ, որ անցած տարի մենք ունեցել ենք 12,000 աճ Չինաստանից դեպի Հայաստան զբոսաշրջիկների եւ թիվը Չինաստանից եկած զբոսաշրջիկների հասել է շուրջ 45,000-ի։ Օգտատերերի համար Հայաստանի ավելի քան 26,000 վաճառակետերում վճարումները հնարավոր կլինի կատարել ավելի պարզ եւ հարմար եղանակով, ինչը փաստում է, որ Հայաստանը վստահ քայլերով շարժվում է դեպի ժամանակակից թվային տնտեսություն։ Սա շատ կարևոր քայլ էր երկու երկրների տնտեսական կամուրջների զարգացման տեսանկյունից, որովհետև միջազգային վճարային ենթակառուցվածքը կապում ենք տեղական վճարային ենթակառուցվածքի հետ։ Այս նոր լուծումը պարզեցնում է վճարումները եւ բացում նոր դռներ նոր հնարավորություններով։ Լուիզա Սարգսյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։